Բարև հայեր ջան, շնորհակալ ենք խաղալ կոնտրաբանդ պոլիս եւ մենք հասել ենք արդեն քիչ-քիչ մոտենում ենք խաղի ավարտին, խաղի ավարտն էլ դե մեզ մոտ ինչա նշանակում, որ այս ամբողջ պոստը հզորացնենք ու սարքենք շատ պաշտպանված, շատ գեղեցիկ, ասֆալտապատ, լուսավոր եւ այլն։ Եկեք այսօրվա կոնտրաբանդիստներին գտնենք, ոչ Դեմիր ջան, արա, Միկո Դեմիր ջան, բարևապես, պասպորտի համարները, տարիքն էլ պետքա նայենք, հա, ստեղ մեր մոտ հիշում եք, չէ՞։ 1924 թվից ավելի փոքր լինեն, բայց չենք թողելու մնացածին։ Հատուկ էլի օրենքեր նախորդ սերիայից, եթե չեք տեսել, անպայման դիտեք WO3300EF նորմալա։ Մտածենք ովքեր կան։ Չորնի, Ավրա, Ալբարա, Ռազմիտես Ցյոկլը։ Ռազմիտես Ցյոկլը ունի կոնտրաբանդիստ չի էլի համենայն դեպս։ Մնացած բաները եկեք ստուգենք։ Ուղղելը ուղղելա տանում, այս UR-ը մենք ուզեմ ստուգեմ։ Այսա ստուգեցինք նորմալա, տարիքը դե 24 տարեկան ջայլ տղայա։ Դեմքը համապատասխանում է, չէ՞, մեքենան ինչ որ տեխնիկական խնդիրներ չունի ու մյդ կարանք կշռենք ու բաց թողենք։ 3880։ Всё, բարի ճանապարհ։ Դաբրո պաժալովեց Վակարիստանից կա։ Պեչատը խփեցինք։ Լարացլո։ Դաբրո պաժալովեց Լեդուշի։ Ինչ ունենք այսօր։ Պերեստրել կա $1350 փողա տալու, այսօր խփոցի ունենք։ Իդեալնի դասմոտը շատ լավ է։ Ատայցի։ Ատայցի։ Բատուխան Կարիմը, պասպորտի համարները նույնն է։ Կարելսվե Էրկեից է, մյդ էս կարանք ստուգենք։ Գույները Վրոզի համապատասխանում է Կարիշնվի, մեկ էլ շտամպը։ Всё, նորմալ է։ Նայում ենք քանի տարեկան է։ 55, 1923 թիվ է, պետքա 24-ը լինի։ Всё, սրան պետքա հետ ուղարկենք։ Մենք էմիգրացիայի նպատակով էլ գալիս է, չէ՞։ Ստեղ ինչ էր գրած, էմիգրացիա, չէ՞։ Հիննա, յուվլիացիա, բրիջ, այո, այո, հենց իրան արդեն կարանք ուրեմն հետ ուղարկենք, կշռենք մի հատ էլ մեքենան, նորմալ է քաշը, բան չի տանում, QOF 7797YY, այս առումով էլ խնդիր չկա, մյդ նավսակի կարանք ցենս կոնտրաբանդան էլ ստուգենք, մեքենան էլ ոնց հասկացա տեխնիկական խնդիրներ ընդհանրապես չունի։ Կարանք իրան նշենք ստեղ Պրավիլա Վիեզդա ու հետ ուղարկենք Վիեզ Զապրիշան։ Դամալա։ Կոնտրաբանդ Պոլիս խաղը եւ իմ մյուս բոլոր մնացած խաղերը գցած են իմ Kingston-ի Renegade SSD-ների վրա ու շատ գոհ եմ, ժողովուրդ ջան, ձեզ էլ խորհուրդ եմ տալիս օգտվեք Kingston-ի ապրանքներից, օրինակի համար իմ RAM-ը, SSD-ն, իմ ֆլեշկան, ամբողջը մեր գլխավոր հովանավորի կողմից է, Kingston-ը իմ փորձով կիսվեմ, այսքան ժամանակ չի եղել ինչ որ արագության հետ կապված խնդիր լինի։ Ես խաղերը շատ արագությամբ եմ կարողանում քաշել կոմպի մեջ, օրինակի համար մի պապկից մյուս պապկա ինչ որ բան գցել ընդամենը ռոպեներա տևում, կոմպը միանալը վարքյաններա տևում, ու ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ ձեր HDD-ներից շատ արագ ձերբազատվեք ու անցնեք SSD-ներին, որովհետև շատ վաղուց արդեն մարդիկ SSD-ի շնորհիվ են կարողանում իրենց գործը շատ արագ կազմակերպեն։ Ես անձամբ խորհուրդ եմ տալիս, արդեն ինչքան ժամանակա Kingston-ից եմ օգտվում, բոլոր հղումները Ապիսանյանում են, անպայման մտեք, օգտվեք, MT չհամակարգչային խանութը այցելել կարող եք գնել Kingston-ի ամբողջ տեսականին 5% զեղչով SH2024 պրոմոկոդով իմ կողմից։ Իսկ մենք անցանք Contraband Policy-ին։ Հաջորդը, մեկը սև մեքենայով, Ավրը համար, Ալբարակ, Ռազմիտես Ցյոկլը 2-ը։ Ավրը համար ու սև մեքենա, լի ինչի մեքենա է դու մի անգամից։ Սնեգո, Սնեգո, իդեալնի դաս մոտոր։ Ինչի՞ էլ է մեքենա է։ Գուրգե Altay, ռխեն սա հայրս ենց։ Չնացելը պարշի, պարզը, լավ էլի գուգ ջան։ Դու գիծիտես մինա, ես այդ տղեն չեմ։ Լավ էլի գուգ։ Պրոստո կյանքը ինձ երասերից կացեց։ Ոնց արիստավայց, չհասկացես, բան չէ, նարուշնիկներ, չէ, արիստավայց, ապդիթ են արել, նարուշնիկներ էր, ստեղ արիստավեց է դարել։ Սորեք։ Հը, սրան է բռնեց։ Էխ գուգո, գուգո, ինչ էր տանում որ, գուգո ջան։ Հա, պաստորեն ֆալշիվի ձենգի, հա։ Լավը DVD չէր տանում, թե չէ քեզ կասեին DVD Google։ Էլ որտեղ ունես ավրը համաներով։ Էս սորո։ Հլը փողերը ֆալշիվի։ Որը որդի է պոե։ Լինա ի՞նչ տեղ է։ Էն որ մեկ-մեկ բաց ենք թողում, է ասում է, բացի ձին եմ, բան, հեսա նայ այսս տեղեր ալնում թարախ։ Լավա տեսանք, հետևն ենք նայում, ոնց որ թե չկա էլ, էս հետև ես բաներն եմ կհանենք, հեսա բագաժնիկի մեջ էլ կնայեմ, շատ ուրشاد իր, այստեղ հանգած բաշ թողենք, այստեղ էլ ալնում պահած, լես հետևի շիթը նայենք, կրիլոները պետքա նայվի անպայման, մեկ-մեկ լինում է բաց ենք թողում։ Всё, եկեք ուրեմն էս ապրանքների մեջ նայենք արդեն, սրանց մեջ չկա, ստեղ բացում ենք, չկա, էլ չունի, հա, պաստորեն, դե չունի, չունի։ Всё, արի ապեր, Максимов. От Мадуро.
Սիչես է բուզիտ, 390 էլի իդյալական, չլնի է սորելա մեզ իդյալական սերյաս պասվոմ, դա խորդի պես, հաջորդը, առալա, պասպորդ, 38 թիվ, ճիշտա, իյուլ, օկտեմբեր, նորմալը ռաբոտը, չավկար ակշաշի, ումը ա, 9481, լյը, հոպ, համարներով բրնվեցիր դու ապեր, նավսյակի մատելը դու իչի, Կոնտրաբանդայի հետքեր դեռևս չեմ նկատում։ Եկեք նշենք հենց ռեգիստրացիոնի նոմեր։ Ուստեղ մի հատ կշռենք հենց մեքենան համել 3910։ Ճիշտ է։ Ֆոտոն իր դեմքն է համապատասխանում է։ Ու վсё, կարանք արդեն հետ ուղարկենք։ Վես Զապրիշյան, Չավկար ջան։ Պարաշտո Օշիպկա։ Ինչ Օշիպկա։ Արե, արե Բուխանկա ջան, որը տորիկով մեծ է երևում, հա։ Սրանաշկից պրավիլավ ես դեպ հետ պետք է ուղարկենք, հլե։ Տայչի վարիշու կոմանդիրո։ $160, մի բան չենք նշե։ Օպիսկ Ռուզով ու Պեչատ։ Օ, չենք նայ, ափսոս։ Այս ոնց որ Նիկիտա Միխալկովը լինի, արե։ Լանը տենանք ինչ է։ Ումուտ Կարիմով։ Օրը ֆոտոն իրանն է չի։ Ձերը սառնում էլի չի։ Օրը բեղերով բիձայը նայել ինչ ֆոտո է վայկի անցնի ու 21 թիվա պրիտոմ։ Սրոկը մրոկը սաղ անցածը նայստելը։ Ոյ եսքու, ֆոտոն իրանը չի, պասպորտի համարը դե վիդանը չի, բա որտե՞ղ է իրանն ելնի։ Որիլը 464 նույստը։ Մաթելը սրանք է ստուգենք։ Շտամպը։ Որիլը 464-ը։ Նիվի բանով եկել է անստի, ոչ ֆոտոն է իրանը, նայ։ Ոչ ցիպ ավտոմոբիլյան է իրանը։ ԵԶԿ 8212 ՀՋ, ԵԶԿ 8219 ՀՋ։ Նայ, համարները դաժե իրանը չի։ Որը իշխայ տարակ վիճակա։ Գրուս տանում ես տավարիցավ։ Հլը սպասի, սաղ պտի ստուգենք քո դեպքում։ Մադրեմիլիո Աստարո։ Օ, հասմոց խնդրում եմ, զգուշվարվեք իմ ապրանքների հետ։ Ոչ խա։ Всё, գնացինք ապրանքներս ստուգենք։ Նավսակի բայց արժի մատ նայել էս ապրանքներս են մեջով դրսով։ Թվերն էլ մեծ սախ իրանց ենք համեմատենք, որտեվ եթե այդքան բան կեղծել է, այս օպիս գրուզովն էլ կեղծացել մի։ Հիմա համեմատում ենք։ Մի հատ ումիտած, գազովը պլիտա 3 հատ, բիալագիչեսկի ապաստնի մատերիալը 2 հատ, ուդաբրենի 11 հատ, յաշիկ սիրը 3 հատ։ Ճիշտ է, էս մի բանը գոնե ճիշտ է։ Մաքսիմով ջան, էսի ատմադուրը էլի։ Ահա, էս ատմադուրը դու էլ ախպեր ջան, ֆրմես ու հետ ես գնում։ Օ՜, բանը պետք է նշենք։ 21 թիվը, պրավիլով ես դ, լավա հիշեցի։ Հաջողություն, ումուտ Կարիմով։ Վաչո դայնարա։ Դեբիլ։ Հաջորդը, էլով կա չորնի, ալբարակ, ռազմիտես սյոքլը։ Ուսիշ ֆոտո սրա մեքենայի վիճակը։ $160, հիմա ինչը չեմ նշե։ Արա լավ, վես ավտոմոբիլը։ Մոռացել եմ կշռեմ, սաղ արել եմ վես ավտոմոբիլը չեմ արել։ Ատրվրոտայ։ Լմունաթը սրա։ Որը բաց ատկրայ վրոտայ, հələ դու սարի էլի։ Հերիք չի մի հատ էլ մունաթ էս գալի, արա, սաղ հայտարակ վիճակ ա մոտը, տեսնա ինչքան բանագրվում վրա։ Զգացիք, չէ՞ նայեք, էսի բացում եմ արդեն պարզ ա երևի ձեր համար, նայեք, հələ ֆիալետովի ա, դեմքը իրանը չի։ Փետրվարն ա, անցել ա, մայիսն ա, անցել ա, պասպորտի համարները, Ֆուադ Աթար, Ալբարակ, դաժե կարան քեսքան բան չանենք, Ալբարակից մենք ոնց որ կոնտրաբանդիստ ունենք, հələ մա դու շատ ներսը նայենք, այս ոնց որ ինքը չի, պրոստը տավարից հավ ա։ Նայեք էլ ինչի մասին ա խոսքը, էլի էլ բլանկը, էսի չի բռնում, էմիգրացիա 44 թիվ, նե 4 հատ էլ բագաժա տանում, 4 հատ արդյոք, հա 4 հատ, այո, մնում ա մեքենայի վիճակը մի հատ նշենք, ունի բամպեր, մի հատ բամպեր չունի ու դեմի ֆառնա ծխած, էս էլ նշում ենք, էսա մի հատ ֆառ, մի հատ էլ բամպեր, ու հետ ենք ուղարկում աթարին։ Վես Զապրիշյան ապեր ջան։ Պարաստո Օշիպկա։ Որը ինչ Օշիպկա։ Հաջորդը։ Սև ավտոյա թե սերի։ Հլը սերիա։ Պասի ձենք սնավսակի պայմ չթռնի, արա։ Մտա մի անգամ ենց նայենք, մեկ-մեկ ժամանակի կորուստ ենք ունենում, որ Ատայցի։ Նայեմ ենք այն ամենա, օփ $160։ Ֆոտոն մոռացանք նշենք, ֆառնել մի հատ էլ ֆառ կար ջարդած։ Ոչինչ, դոկումենտները տայրա երևի։ Ուրեմն Ալբարակ, մենք Ալբարակից ունենք կոնտրաբանդիստ, նենցա որ ինչ ես տանում, 3 հատ կազա, հա, չէ 2 հատ, մի հատ կարով, հա, էսի կովա։ Արս ի՞նչ փոքր կովա։ Ձակա, թղթերը լավ եկեք ստուգենք, 40 թիվը նորմալ է, դեկտեմբերի, սրոկ ձեզվեն չոտկիա, անունը մենք նայենք, պասպորտի համարները նայենք,
Օպա, պասպորտի համարն է չբռնեց արդեն։ Տես, ստեղ էլ անունը չբռնեց։ WD8687JO։ Էսի նորմալ է։ Այ քեզ բան։ Կշռում ենք մի հատ մեքենան, 5230 նորմալ է։ Դե հետ ուղարկենք, կոնտրաբանդա որտեվ չեմ տեսնում մոտը ընդհանրապես։ Պրոստը պետքա հետ ուղարկենք։ Ես Զապրիշան։ Հաջորդ հարը Զավետ ջան։ Սրա պատմոնների երկու հատ ժարթացա։ Հլե, դու ես արա։ Էս էլ չունի կոնտրաբանդա։ Ասի մի անգամ ես նայեմ հլե, որտեվ երկու պատմաններ են ջարդացա։ Ինչ ես արա մունած գալի։ Համբերի գործը անենք, թողես կգնաս Ակարիստանիցը։ Ստեփան Գյորգովիչ, Զավետ 1520, հլե 1330։ Դեմքը իր դեմքն է, չէ՞։ Հա, Ակարիստան 51 թիվը 28 իյուն։ Հələ չի անցել սրոկը, դեկտեմբեր, պասպորտի համարները նորմալ է, Ստեփան Գյորգովիչ, Ստեփան Գյորգովիչ։ Մերոնցական է, էլի։ Ցեմենտը տանում 2 հատ, 3 հատ է օճառ։ Էսի ցեմենտն է, էս էլ 3 հատ օճառը։ Всё, նշենք մեքենան ինչ խնդիր ունի, մի հատ ֆառա ջարդած, 2 հատ ապակիա ջարդած, չէ, 2 հատ ֆառ, 2 հատ ապակի, մի հատ պագրիշկա։ 2 հատ ֆառ, 2 հատ ապակի, մի հատ պագրիշկա։ Ու բաց թողենք թող գնա։ Dobro pozhelovat obratno v Akaristaniska. Larachlo. Ya. Eh, yesel ginam de Perestrelkin. Niven nsten ginank Perestrelkin. $8000 pokh havaketsin karten. Karavora minus sharetsink entharapes. Sakh plusnerer inchvor sakhal ban chen karal. Muzikan miasnenk. Es che. Այսի լավնա, գնացինք։ Աչով մինչև վերջ իջնենք։ Էս էլ անենք համարյա $10,000 փող ենք ունենալու արդեն։ Հասանք տղեկի մոտ, խփոցի է, էս է գնում ստե։ 1000, որը սուր շպրտեց։ Որը անցած անգամ էս են ձեղավ, լուր շպրտեց։ Սնիվեն մի բան են չա, կատապուլտա է անում։ Բարև ձեզ, 1350, Ուստրանից ուգրոզու։ Գնացինք։ $1,350-ը փողա տալու։ Կարաբինից միշտ 10 հատ պատրոն կա, եկան։ Ինքում են գրակում, որ ես եկամ ես կամ։ Էս օրը։ Մերան, 24 հոգի են։ Մերան, դուս ինչ խորը տեղերից են ուտեսնը։ Նենա, մեջքների հետևից եմ մտե, շատ լավա։ Ստեղ սուժեով էլ են կրի վարը, իշում եք, բոլից կա, տես են։ Գնաց։ Մերան, գծի վրա մորդում ենք սաղի։ Միշտո եկո։ Միշտո եկո։ Մերան, էլի գրանատ, հետևից, մարի։ Որ ես ի՞նչ գմփացի։ 15 հոգի է մնացել, ավաց է։ 1 2 Արստե, Արստե։ Որ նայ կոնտրաբանդա կա մոտել։ Մերցնենք փոքս արկենք հետո։ Գնաց։ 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 4 հոգի մնաց։ Արստելը։ Արստելը։ Ահա մնաց վերջինը։ Արստե քու ի՞նչ եմ ասել։ Պասի դանակով, Արստե։ Մերի, մերի։ Դիզեմաց էս, $1,350, էս է լսեն, ժողովուրդ ջան։ Սրա մոտից էլ պատրոն կթանք, այլ ասենց հավեսով լուտ անել սաղից։ Էս էլ մեր նիվեն, ժողովուրդ ջան։ Այսօր ես բան չեմ հզորացնի, փող հավաքենք, էլի փող հավաքենք։ Հաջորդ սերիայում, ասենք մի $15,000-16,000 հավաքենք մյուս սերիայում։ Մի անգամ էլ կամ մի հատ բեսանտ հզոր բան հզորացնենք, մի անգամ էլ ուժեղ բան հզորացնենք, կամ երկու հատ բան մի անգամ էլ հզորացնենք։ Էլը որ թողում ենք ես գումարը, սպասում եմ ձեզ հաջորդ սերիային, ակտիվ լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, սպասեք նոր վիդեոներին։ Չենք մոռանում նաև իմ Instagram-ի մասին, որովհետև ես շատ շուտով ֆան հանդիպումա լինելու եւ այլն, այդ ամեն ինչից դուք տեղյակ լինեք։ Բաժ թողեք ոչ մի նորություն։ Դիտեք նաև մեր մյուս խաղերը playlist-ների տեսքով։ Այսօր այսքանը։